Առօրյան զբաղված եք համ երբևէ, մենք հաճախ հայտնվում ենք խցանումներում և ստրեսային իրավիճակներում, այդ իսկ պատճառով կյանքը դառնում է շատ հոգնեցուցիչ, զգում ենք հոգնածություն և կորցնում ենք հավասարակշռությունը, և այդ ամենը բացական ազդեցություն է թողնում մեր օրգանիզմի վրա։ Բիոռիթմիկ ներքնակները կօգնեն բարելավել ձեր ինքնազգացողությունը։ Մեր քնակում առկա բնական միներալների շնորհիվ դուք ձեզ կզգաք հավասարակշռված և հանգստացած։ Հավասարակշռված և հանգստացած մարմնի մասին երազում են բոլորը։ Սա երազանք է, որն իրականություն է դառնում։ Ամեն օր հոգնած արթնանալը դարձել է սովորական երևույթ։ Բիոռիթմիկ ներքնակների շնորհիվ դուք հեշտությամբ կքնեք և կարթնանաք թարմության զգացողությամբ։ Արթնանում եք կենտրոնացած, հավասարակշռված և մարմինը գտնվում է հիանալի վիճակում։ Ամեն ինչ հիանալի է։ Նաև կզգաք ձեր մարմնի ինքնազգացողության էականորեն լավանալը։ Քնեք ավելի լավ։